Մարդ Ձեզ ժողովուրդ ջան, ճնուհում եմ ձեր ծաղկազարդի սուրբ տոնի արթիվ։ Գնացիք եկեգեցի։ Տեսա որ գնացել եք եկեգեցի, այդ ծառերի ճուղերից բաներ եք սարքել, դրել եք գլխներիտ նկարվել եք։ Շատ լավ է, շատ ուրախանալի է եւ օրտնյալենաով գալիս է ጢրոճանով։ Բայց դուք գիտեք որ Տեր Հիսուսը Երուսաղեմ գալուց առաջ շատ կարևոր հայտարարություններ արեց եւ շատ կարևոր բաներ պատմեց։ Դրանց մասին ինչ կասեք։ Դրանս մասին էլ պետք է խոսենք։ Այսօր մեր եկեղեցոն դերս վաստներից մեկում ընդ ներծվում է Ղուկասի Ավետարանի 18-րդ-19-րդ գլուխները։ տասնութ, Այնտեղ Տեր Հիսուս իսկապես շատ կարևոր բաներ է ասում։ Եվ էտ ամեն ինչը կապված է աշխարհի վերջի հետ։ Ընդհանրապես այս որ sense նայում եմ ես այս մեծ պահոց շօճանը, գրեթե բոլոր կիրակիները, եթե ոչ բոլորը ամեն ինչ այս կամ այն ձևով, կամ ողագի, կամ անողագի կապ ունեն աշխարհի վերջի եւ Քրիստոսի երկրորդ գալստի հետ։ Եվ տեսեք ինչ է ասում Երուսաղեմ ելնելուց ել առաջ Տեր Հիսուսը Ղուկասի ավետարանի 19-րդ գլխում երբ որ պատմում է 10 մնացի առակը վերջում ասես մի հատ շատ ստապեց նող նախադասությունը ասում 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 իսկ հիմա այս իսկ այն ժողովրդին այն цаրաներին որոնք որ չեն ուզում որ ազնվական իրենց վրա թակavor էր բերեք նրանց եւ սպանեք իմ առաջ այս ասեց ու երև դեպի Երուսաղեմ բերեք նրանց եւ սպանեք դիմ առջը Ինչ կատարվեց Երուսաղեմ գալուց առաջ։ Երբ որ Տերը գալիս էր Երուսաղեմ՝ իմանալով, որ մի 5-6 օր հետո իրեն խաչելու են, կանչեց իր առաքյալներին եւ ասեց, որ նայեք հիմա Երուսաղեմ ենք ելնում։ Ինչը ասում ելնում, որովհետեւ իրենք հարավում երի են, Երիկովով են գալու։ Գալիս ենք հիմա քարտեզին, որ նայեք, տեսնենք Երուսաղեմը Երիկովը ավելի հարավա։ Ասած, մենք Երուսաղեմ ենք ելնում եւ որ գնանք Երուսաղեմ Մարթու որթու մասին, այսինքն իմ մասին, Հիսուսի մասին։ Ինչ որ գրածա պիտի կատարվի, ինչ որ գրածա մարգարեների գրքում։ Նրան պիտի ծախկեն, պիտի տարապեցնեն, չարչարեն եւ պիտի խաչեն։ Նա պիտի իքնի հետ անոստների ձեռքը։ Բայց Ղուկասի Ղուկաս Ավետարանիշն ասում է, որ առաքյալները սա չհասկացան, որովհետեւ իրanticis ծածկված էր։ Հիսուսը ճանապարհ գαλλիս դեպի Երուսաղեմ։ Ճանապարհի մի հատ կույր լսումա, որ ինչ որ լիքը ժողովուրդը ահնում, ասում է ի՞նչ է կատարվում, ասում են Հիսուս Նազ ժողովրդի արքեվից գնացողներն ասում են Հիսուս մնաց ու դեր քույր ահկատ մարտած ուս մնա մի խանգարի մեն կարևոր գործեր ունենք։ Էսիելիա Աս գորում ասում է Հիսուս որդի որդի Դավթի ողորմյայից Հիսուսը ասում է կանգնեց եւ հրամայեց ասում է ինձ մոտ բերեք իրեն։ Բերում ասում է ի՞նչ էս ուզում։ Ոճ ասում է հարստություն, ոչ ասում է տուն տեղ, ոչ ասում է լավքյանք, ասում է Տեր, որ տեսնեմ։ Տեր Հիսուսն ասում է քո հավատքը քեզ հրկեց։ Թողլին ի այնպես ինչպես կամեն մեզ եւ նա ասում է տեսավ եւ դրանից հետո շնորհակալություն հայտնելով Աստուծո գողությունը փառաբանությամածելով գնում էր վազում էր Հիսուսից հետեւից եւ փառաբանում էր Աստուծո եւ ժողովուրդը տեսավ դա ինքան ուրախացավ եւ փառաբանում էին Աստուն Հիսուսը գնաց մտնում է, է Երիկով Երիկովով անցնելով ընդեղ մի հարուստ մարտա լինում Զաքեոս անունով Այս մարտը շատ է ուզում Հիսուսին տեսնել ու ելնել է Աստծո ողորթինա գալիս նայեք հարուստ է դիրքով մարտա մաքսավորա շատ շատ է ուզում Տեր Հիսուսին տեսնի բայց քանի որ ինքը կարճահասակ էի այդքան ժողովուրդ էր գնում ինքը չի կարող բարձանոմա մի հատ ժանտա թզենու վրա որ պիսի այնտեղից տեսնի հիմա ո՞ր հարուստը այս բանկանի չէ՞ համաճում են ժողովրդից հիսուսին ըկայել շատ շատ տեր այսօր աշխարհում</html> Վարչանուམ་ն այնտեղ Տերիսուսը որ այդ փողոցով անցնում է, ասում է իջի ցած, այսօր ես քո տուն եմ գալու։ Գիտի իր մասին։ Գիտի նրանց մասին, ովքեր փնտրում են իրեն, ասում է Զաքեոսի ցիցած այսօր քո տուն եմ գալու։ Գնում է իր տուն, ժողովուրդը տրտընջում է, դժգոհում է, թե գնաց մաքսավորի տունա գիշերելու, գնաց մաքսավորի այդ ցեղանը ըստելու։ Բա գնացելա որ այդ մարթու այդ մի բանկ հարոզի, որովհետև այդ մարթը փնտրելա իրեն։ Եվ Զաքեոսն ինչա ասում, ասում է Տեր, Իմ հարստության տեսը կտամ աղքատներին եւ ասում է ումին ում որ զրկել են, tesek մարթը ընթանում է որ ինքը զրկել է ուրիշներին։ Ասում է ում որ զրկելեմ 4 անգամ կհատուցեմ ավելի, 4 անգամ ավել կտամ։ Դա հինգտակառանի պատվիրաններ, եթե դու մեկիս մի բան գողացել ես կամ զրկել ես, դու 4 անգամ ավել պիտի հատուցես։ Էդպիսի պատվիրան կա հինգտակառանո։ Եվ Տեր Հիսուսն ինչա ասում, ասում է այսօր այս տանը փրկություն եղավ։ Սիրելի քրիստոնյաներ, սիրելի մարթի գողը լսում եք այս զանգագրությունը։ Դու կэл փորձեք իդ վերադառձնել այն ումից ինչ որ մի բան զրկել եք, որովհետև շատ տարածված սխալ կարծիք կա, որ Տեր Հիսուսը հատուցելույն է ինձ համար։ Եթե դու գողություն ես արել, թե դու կաշառք ես արել, թե մեկի նկատմամբ խարդախություն ես արել, դու պիտի գնաս ու հատուցես։ Տեր Հիսուսն ասաց, «Ես մարդու տունը փրկություն եկա», որովհետև նա ասել է, որ ես կհատուցեմ, 4 անգամ ավել կհատուցեմ։ Հարստությանս քեսը կբաժանեմ աղքատներին։ Եթե ուզում եք, որ ձեր տունը փրկություն գա, որովհետև շատ խիչ ժամանակներ են գալիս, դիվական ժամանակներ են գալիս։ Դա տեսնում եք աշխարհը դուք այսօր։ Տեր Հիսուսը Զաքեոսի տունից դուրս է գալիս, գնում է եւ ասման դրանից մի առակ էլ պատմեց։ Դա շատ կարևոր առակ աշխարհի վերջի եւ հաтуցման ու դատաստանի մասին։ Ասման մի ազնվական մարդ կար, որ գնաց ուրիշ երկիր եւ նախքան գնան ուրիշ երկիրը նա իր ծառաներին կանչեց եւ նրանց 10 մնաց տվեց։ Ոնց որ ամեն մեկին 10 դոլար տա։ Ենแมս jetzt աշխատած եք այս փողը ոչ թե ես կամ։ Եփոր ինքը գնաց ուրիշ երկիր, ասում է այդ քաղաքի ժողովուրդը չէին ուզում, որ ինքը իրենց վրա թակավորի։ Տեսեք այսօր աշխարհում քանի մարդ չի ուզում, որ Տեր Հիսուսը թակավորի իր anthrac վրա։ Իմ կամքը, իմ աստված իմ մեջ, ես, իմ կրապաշտությունն է։ Բան, չեն լսում Հիսուսի խոսքին, չեն չեն պահպանում Հիսուսի պատվիրանները։ Ո՞չ եկեղեցին գնում, ո՞չ էլ ապրում են Հիսուսի եկեղեցու օրինակներով։ Ինչևէ Եթե 10-ն ական է յետա վերադառնում, ասում է հələ բերեք այն փողը, որ ես դես տվելի, ինչ արել, է կարել։ Հələ բերեք ցույց տվեք։ Առաջինը գալիս ասում է, ասում է, եսի որ դու տվեցիր, ես ասում եմ 10 անգամ ավելի գործ արեցի, ասում է շատ ապրես, Արիմտի քո ծիրոջ հանդգստի մեջ, ես քեզ նշանակում եմ 10 խաղակների վրա։ Երկրորդն է գալիս, ասում է, դու ինչ արեցիր, ասում է, ես էլ 5 անգամ ավելացրեցի այդ եկամուտը, ասում է շատ ապրես, Արիքեզ եմ նշանակում 5 խաղակների վրա իշխան Երորդը գալիս ասում ես դու ինչ արtypescript ասում ես ոչ մի բան չարեցի ես գիտեմ որ դու խիստ մարդ ես վերցում ես այնտեղ որտեղից չես դրել ասում ես ես վախեցայս էսա թաշկինակի մեջ փաթաթելեմ բացում եմ այтной նա տալիս է իրան ասում ես դու ամպիտան ծառա որ դու գիտեի քո խոսկերով եմ քեզ դատելու քո խոսկերով Ասում եթե դու գիտեր, որ ես այտենց մարդ եմ, բայց ինչի գոնե լոมายա փողներ ինչ տվեր։ Ինչի գոնե տոկոսով չտվեցիր։ Այն նվերները, որ ես քեզ տվել եմ, ինչի՞ դա չաշխատացրեցիր։ បայց իր մենակուհի համար ես ասիրաբար։ Եվ ասումա, վերցրեք դրանից եւ տվեք նրանց ովքեր որ ունեն։ Նրանք ասում են՝ տեր, բայց նրանք արդեն ունեն այն, որ լավ են աշխատացրել։ Ասումա, այո, ով որ ունի, նրան ավելի պիտի տրվի։ Ով որ չունի, նրանից պետքա վերցվի այն, ինչ որ իրեն կարծում է, որ պիտի տրվի։ Այսինքն, եթե աստված քեզ նվերներ ա տալիս էս կյանքում, եթե աստված քեզ կարողություն, ընտունակություն ու շնորհք ա տալիս, մի բան սարկելու, մի բան կառուցելու, մի բան անելու, մի բան երկելու, մի բարի բան անելու։ Գավլիա պանջելիա դա, տոկոսով դու ի՞նչ արեցիր։ Ասենք Աստված քեզ զայննա տվել։ Դու ուզում ես մեր օպերաները երկեր, դու ուզում ես մեր հայտին երկճույի դառնալ ընթադրանք։ Էս մի օր մտկովը տանցավ, թե գնամ եկեղեցում երկեմ, Աստուծո парկի համար, այլ ոչ թե մարտիկ իմ զայնը տեսնեմ Աստուծո парկի համար։ Սենց ամեն մեկիցս գալուիա հարցնելու հատերը, թե դու ի՞նչ արեցիր։ Ես քեզ AES-ին շնորհնեի տվեի, ես քեզ AES-ին բաննեի տվեի։ Դու ի՞նչ արեցիր, ում հետ քիս որ էս ցաղկազարթյուրը պետք է հիշենք այդ խոսքերը ասում է։ Բերեք նրանց, ովոր չեն իմանում, որ իրենց վրա ես թակավորինեմ եւ սpanեք իմ առաջ եւ ասում է՝ թողեց ելավ Երուսաղեմ։ ել Այս ինչ խիստ խոսքեր։ Ժողովուրդ ջան, հատուցումալինելու բոլորիս համար։ Լավ իմանացեք էս բաների մասին։ Լցեք էս խոսքերը, դարձեք ավետարանը կարդացեք, ուրախadir կարդացեք, որովհետեւ իմա շատ դժվար ժամանակներ են աշխարհում։ Խնդրում եմ ձեզ կիսեք այս խոսքերը ձեր աջերին, գրեք ձեր աջերին, պատմեք մարդկանց, խոսեք ձեր հարևաններին, եթե որ նստում եք սուրճ եք խմում իրար հետ, այս շապ պատը դարձրեք ծրբության շապ պատ, այս ավակ շապ պատը որ սկսվում -որ, եղեցում, որ է այսօր։ Իմացեք ձեր եկեղեցուն, որ ժամինն արարողությունն է որպեսի զանգեք, իմացեք, գնացեք մի հատ, թե չէ ես գնում եմ զանգեք, իմացեք ձեր եկեղեցուն, որ Ժամինա առարողությունը, էլի մարտի կոմենտ են գրում, ասում է կարող է իմանալք մեր եկեղեցուն, որ Ժամինա։ Այստեղից որտեղից իմանամ ձեր եկեղեցուն, որ Ժամինա առարողությունը։ Ամեն եկեղեցի տարբերյալ, բա դու քրիստոնյա ես, բա դուք չիմանաք ձեր եկեղեցուն որ Ժամինա պատարագը скսում։ Դուք չիմանաք, ասենք ավակուրփադ, որ տարի մի անգամ է Հիսուս Քրիստոսը խաչվում է, թաղվում, դուք չիմանաք ձեր եկեղեց մյուս ու նասկի αρնեն։ Էտ ամեն ինչը կար կարող ենք անենք, բայց չեն կարողանում մի հատ իմանալ թե ձեր եկեղեցում առողոցuna ո՞ր ժամին է սկսում։ Եթե ձեր համար կարևոր լինի, կփնտրեք իմանալ, ո՞նց որ են քույրներ անում, ո՞նց որ են հարուս Զաքեոսներ անում, որ չհամաճեց ժողովրդից, եلاف цаրի վրա, որ տեսնի թե Հիսուսը ո՞վ է։ Հերավցրյալի շորտ, ուրեմն նայեք, այս շափած շատ կարևոր գործ ունեն աշկայն, սկսվում է մեր մեհասնական աղոթքը որը որ նախաձեռնել է նախաձ Սրբազան Հայաստան նախաձեռնությունը եւ կոչ արել մեզ եթե այդ աղոթքի տեքստը ճունեք ես այստեղ կդնեմ կոմենտի մեջ դուք էլ վերցրեք օկնեք տարածեք մենք սաղս պետքա զինվոր լինենք եթե զինվոր չլինենք հանուն Քրիստոսի Հոգևոր զինվոր պետք է լինենք, հոգևոր զորահավաք պետք է անենք, իրոք ժողովուրդ, որպեսզի բոլորս միասին աղոթենք եւ խնդրենք Աստծո ողորմություն մեր մեղքերի համար։ Ու ամեն մեկս նայենք մեր սրտին, թե ինչ ենք անում մեր կյանքերի հետ, ինչ ենք անում են ամեն ինչ հետ, որ Աստված մեզ տվել է։ Խնդրում եմ միացեք այդ աղոթքին, թող ավելի շատ հայ մարդիկ միանան այդ աղոթքին, որպեսզի բոլորս միասին աղոթենք բարտակ Աստծուն եւ ներողություն խնդրենք մեր մեղքերի համար։ Դե լավ եղեք, բարի օր, Աստված օգնական ու պահապան։